մենք այնքան ժամանակ ենք պահանջել եւ սպասել, որ յուրաքանչյուր փողոցային ակցիա, գործողություն, հանրահավաք դառնալու է արդյունքում Նիկոլ Փաշինյանին գահընկեց անելու պրոցես, եւ դա տեղի չի ունեցել, որ ես հասկանում եմ, որ քաղաքական ուժերը եւ քաղաքական առաջնորդները, խմբերը ունեն որոշակի կոմպլեքսներ հիմա փողոց դուրս գալու։ Բայց ես հավաստիացնում եմ, որ հիմա դա գրագետ ձևակերպելու պարագայում, հա, կարելի է որոշակի առումով կարճ, հստակ, հանրության ձայնը տեղ հասցնող թե ակցիաներ, թե հանրահավաքներ կազմակերպել։ Ես նորից եմ ասում, տիկին Արմինե, քաղաքական ուժերը ունեն հիմա կոմպլեքս։ Իրենց թվում է, որ իրենց նախաձեռնած երևույթը քննադատվելու է, որ եկել ենք, հավաքվել ենք, դե ասեք ինչ ենք անումը, նրանք չեն կարողանալու շարունակել, արդյունքում եւ ունենալու են նաեւ ինչ որ չափով նաեւ վարկանիշային ռիսկ ունեն իրենք իրենց համար, բայց այդ ֆոբիայից եւ այդ կոմպլեքսից միանշանակ պետք է անցնել։ Զարմանալի կլինի, որ այս օրերին այս ահագնացող հալածանքների պարագայում հանրության հավաքական արենա, միջավայր չլինի դրան դեմ արտահայտվելու, այդտեղ կարծիք արտահայտելու եւ գոնե հավաքական ցույց տալու, որ այն ինչ որ կատարվում է, ոչ միայն անընդունելի է, այլ եւ հակաօրինական, եւ հակաբարոյական, եւ նույնիսկ հակաքաղաքական։